Նորմալ եք համարում, երբ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Սամվել Կարապետյանի, Ռոբերտ Քոչարյանի և Գագիկ Ծառուկյանի ուժերին ժողովուրդը չպետք է ձայն տա։ Ոչ նորմալ չէ։ Հարաբես այդ բառակապակցություն Նիկոլ Փաշինյան ես արդեն նորմալ չեմ համարում։ Մնացած շղթան էլ արդեն դուք անալիզ որ անեք կտենաք, որ նորմալ չի, ոչ մի բան։ Սխալվում է։ Ով ու մուզիկ կարանտ։ Իմ համար նորմալ է, որտեղ ես էլ եմ զդրան։ Իրանք իրավունք չունեն իրանց պոստը վերցնեն։ Մենակ պետք է լինի խաղաղություն ու լինի Փաշինյանը վերջ։ Մենք ես 35-րդ տարին է, որ պետք է կայանա մեր 35-ամյա անկախության, այս ժամանակաշրջան թյուրիմացությունը մենք չենք պատկերացնում, այսպեսի Հայաստան կունենայինք։ Հիմա իր ասելը այնպես որ դա ոնց որ ուրիշ երկրի ղեկավարը լինի, ինչ ասել։ Ես դες բան կարամ ասեմ։ Ընտրությունները գնում, պետք է կայանա ստորեստուն համաձայն ովքեր ուզում են կազմակերպություն հանդես կան, իսկ եթե այդպեսի ղեկավար ունեք ինչ անեք, մեր դժբախտությունն է։ Չի կարող ասի, իրավունք էլ չունի դες բան ասի։ Բայց դե այդ մարդու կարծիքը է դա։ Ամեն մարդ իր կարծիքն ունի։ Ազատության խոսք պիտի լինի։ Իստեմա դա հեչ Նիկոլի գործը չի, ով ընտրվի, ով գնա այդ ընտրություններին, դա լրիվությամբ իր գործը չի, իմ կարծիքս։ Իրավունք էլ չունի կարծիք հայտնի։ Այսօր դուք գիտեք, Նիկոլին մենք էլ գիտենք, որ ինչ արելա պրավալ է տվել սաղ։ Հիմա ազգի վերջի այդ պահերն է, ուզում ազգն էլ կործանի։ Դա չի լինելու, որտև կա Աստված։ Մեր գործը արդար է, մենք պիտի հաղթենք։ Ոչ մեկը իրավունք չունի, ուզում է վարչապետ լինի, ուզում է նախարար լինի, քիթը կողի ինչ-որ մարդկանց կանդիդատուրի մեջ։ Ժողովուրդն են իմանում, ում իրեն ընտրելու։ Թող ոչ մեկի մտքավանց չի անցնի, օրինակ կարին ինչ-որ ժողովրդի դեմ խաղեր խաղան։ Այդ բանը չի լինելու։ Ժողովուրդը պետք է կատարի իր ընտրությունը, ում որ կընտրի, ուրեմն դա ժողովրդի ընտրությունն է, ոչ մեկն էլ իրավունք չունի դիմանալու դրան։ Մենակ Նիկոլ։ Ես ընդդիմադիրներին եմ ընտրելու, ինչ ուզում ա թող ասի։ Որովհետև ես այդ տարիներին շատ լավ եմ ապրել։ Վերջ, ուրիշ բան չեմ կարող ասել։